Անկյուն գումարած 3 հեռուստաընկերությունը սկսում է աշխատանքային շաբաթը, այսօր հուլիսի 22-ն է, եթերում լուրերն է, ես Սալմե Ոսկանյանն եմ բարև ձեզ։ Այսօր տեղական ժամանակով 12:08 րոպեին ուժեղ երկրաշարժ է գրանցվել Վրաստանի Գուրջանի քաղաքից 36 կիլոմետր հարավ-արևելք։ Երկրաշարժը զգացվել է նաև Հայաստանում՝ Տավուշի մարզում 5-ից 6 բալ, Լոռու մարզի Ալավերդի Վանաձոր քաղաքներում 4 բալ և Կոտայքի մարզի Հրազդան քաղաքում 3 բալ ուշգնությամբ։ 2011 թվականից ամեն տարի հուլիսի 3-րդ կիրակին Ալավերդիում նշվում էր որպես Երատոն քաղաքի օրը, հանքագործի և մետալուրգի օր, ինչպես նաև Սուրբ Գրիգոր Նարեկացի եկեղեցու օծման տարեդարձը։ Վերջին տարիներին մետալուրգիական գործարանի փակման պայմանավորված տոնակատարությունները նախորդ շքեղությունը չունեն։ Դեռ ավելին 2023 թվականին ընդհանրապես որևէ միջոցառում չկազմակերպվեց։ Այս տարի չնայած տեղի ունեցած աղետալի ջրհեղեղին, տեղական իշխանությունը որոշեց այնուամենայնիվ կազմակերպել սիրված տոնը։ Լոռու մարզ Տարամ Ղազարյանը շնորհավորական ուղերձ է հղել Ալավերդու օրվա կապակցությամբ։ Ալավերդին ծնունդ է առել որպես հանքագործների և մետալուրգների բնակավայր, շնորհիվ ձեր արարող և շենացնող տեսակի ու պատահական չէ, որ յուրաքանչյուր տարի այսօրը նշվում է նաև հանքագործների և մետալուրգների մասնագիտական տոնը։ Ալավերդին Լոռու ամենայուրօրինակ բնակավայրերից մեկն է, աննկարագրելի գեղեցիկ բնությամբ, պատմական ու մշակութային տեսարժան վայրերով։ Այս բնաշխարհում խոյացած ձեռագերթու շարժանները, սանահինի, հաղպատի, աղթալայի, օձունի վանքերը, հնադարյան կամուրջները, հարյուրավոր խաչքարերն ու հուշարձանները իրավունք են տալիս մեզ ասելու, որ Ալավերդին ու նրա շրջակայքը հայ ժողովրդի պատմության քարակերտ մատյանն են։ Մենք իրավունք ունենք հպարտանալու և ասելու, որ Ալավերդու օրը նախորդ և ներկայիս սերունդների տոնն է, որը մենք նշում ենք հպարտությամբ ու արժանապատվությամբ։ Անգամ համայնքին պատուհասած տարերային աղետը չկարողացավ կոտրել Ալավերդու լավատեսությունը, տոկունությունը։ Պետական բոլոր կառույցների ու միջազգային գործընկերների կամավորների ուժերը կենտրոնացվեցին համայնքը օր առաջ աղետի պատճառած հետևանքներից ազատելու ու համայնքի բնականոն կյանքը վերականգնելու համար։ Մեր միասնական ջանքերը արդյունք տվեցին և մենք կարողացանք շատ կարճ ժամանակահատվածում լուծում տալ առաջնային խնդիրներին։ Հայաստանի Հանրապետության կառավարության որոշմամբ աղետի ստուժած ընտանիքները նաև համապատասխան փոխհատուցում կստանան աղետի հետևանքների սպառ վերացման համար, թեև փոքր-ինչ տևական ժամանակահատված է պահանջվում, սակայն Հայաստանի Հանրապետության կառավարությունը հաստատակամ է ու պատրաստ բոլոր խնդիրներին ամբողջական լուծում տալու հարցում։ Վստահ եղեք, միասնական ուժերով հաղթահարելու ենք բոլոր խնդիրները, կառուցելով ավելի բարեկեցիկ քաղաք։ Մեր բոլորի ջանքերն ու Ալավերդու արարելու համար ձգտումը կօգնեն դարձնել սիրելի քաղաքն առավել զարգացած ու ծաղկուն։ Սիրելի ալավերդցիներ, կրկին շնորհավորում եմ ձեզ, մաղթում եմ լավատեսություն, անսպարտ երանդ։ Ապրեք և արարեք հայրենի քաղաքում, ասված է ալավերդցիներին ուղված մարզպետի ուղերձում։ Տոնի արդիվ ալավերդիների շնորհավորական ուղերձը հղել նաև Ալավերդի համայնքի ղեկավարը։ Հարգելի հանքագործներ և մետալուրգներ, շնորհավորում են ոլորտի մասնագետներին և բոլոր աշխատակիցներին հուլիս ամսվա 3-րդ կիրակին ավանդապես նշվող հանքագործի և մետալուրգի օրվա արդիվ, ասված է շնորհավորական ուղերձում։ Այս ճյուղի դերը խիստ կարևոր և նշանակալի է մեր երկրի մարզի համայնքի զարգացման համար։ Ձեր դերը մեծ է Հայաստանի Լոռու մարզի և հենց Ալավերդու բարեկեցությունն ու տնտեսական հզորացումն ապահովելու գործում։ Այսօր էլ մեր համայնքում այս ոլորտում զբաղված են հարյուրավոր քաղաքացիներ, որոնց քրտնաջան աշխատանքի շնորհիվ հանքարդյունաբերությունը շարունակում է մնալ Հայաստանի տնտեսության ռազմավարական նշանակության ճյուղերից մեկը։ Հարգելի մասնագետներ, ձեր աշխատանքը պահանջում է մեծ վարպետություն, բացառիկ տոկունություն և նվիրում։ Շնորհիվ ձեր եզակի կարողությունների, գիտելիքների ու պատասխանատվության դուք ապահովում եք երկրի տնտեսության կայուն զարգացումը։ Գաղտնիք չէ, որ մեր հանրապետության համար առաջնային է ոլորտի արդիականացումը, ներդրումների ապահովումը, ռեսուրսների գրագետ ու ռացիոնալ շահագործումը և նոր կադրերի պատրաստումը, ինչին ուղված Հայաստանի Հանրապետության կառավարությունը հատուկ ջանքեր է գործադրում։ Կրկին շնորհավորում եմ մասնագիտական տոնի արդիվ, մաղթում առողջություն, նոր մասնագիտական ձեռքբերումներ և նորանոր հաջողություններ ձեզ և ձեր ընտանիքներին, ասված է համայնքապետի ուղերձում։ Տոնական միջոցառումներին մենք դեռ կանդրադառնանք, իսկ այս պահին մարզային և համայնքային լուրեր։ Լոռու մարզպետ Տարամ Ղազարյանը աղետի գոտում իրականացվող աշխատանքների և տրված հանձնարարականների ընթացքը քննարկելու նպատակով Ալավերդու համայնքապետարանում խորհրդակցություն է անցկացրել։ Թումանյանի ճանապարհների շինարարական և շահագործման ձեռնարկություն բազմաշնետիական ընկերության տնօրեն Մուկուշ Տիտանյանը ներկայացրել է M6 միջպետական ճանապարհի, ինչպես նաև մարզային ենթակայության ճանապարհների աղետի հետևանքով վնասված հատվածների վերականգնման ուղղված աշխատանքների ընթացքը։ Նա տեղեկացրել է, որ M6 միջպետական ճանապարհի վնասված 28 հատվածներից 27-ում ավարտվել է հողի լիցքի տեղ և մեկնարկել են խճապատման աշխատանքները, որոնք կշարունակվեն շուրջ 3 օր։ Ավարտից հետո 10 օր անց կիրականացվի ասֆալտապատումը։
Ճանապարհի միայն մեկ հատվածում աշխատանքները հետաձգվել են ջրատար խողովակի մակերեսային տեղակայման պատճառով, առաջիկայում լուծում կստանա նաև այդ խնդիրը և հնարավոր կլինի վերականգնման աշխատանքները իրականացնել նաև այդ հատվածում։ Արամ Ղազարյանը հանձնարարել է աշխատանքներում առավել օպերատիվություն ցուցաբերել օր առաջ դրանք ավարտին հասցնելու նպատակով։ Ներկայացվել են նաև հեղեղված բնակավայրերի բնակիչների նախետի օրերի և դրան հաջորդած ժամանակահատվածում տրամադրված պարենային աջակցության և հագուստի բաշխման վերաբերյալ ամփոփ տեղեկատվությունը։ Քննարկվել են իրականացված աշխատանքների ֆինանսավորման գործընթացի հետ կապված հարցեր ևս։ Մարզի ղեկավարը հանձնարարել է լինել առավել հետևողական և տարվող աշխատանքներում ցուցաբերել առավելագույն զգոնություն և պատասխանատվություն։ Անդրադարձ է կատարվել նաև Հայաստանի Հանրապետության կառավարության համապատասխան որոշման բաղադրի սուրժազ բնակիչներին փոխհատուցման տրամադրումը կազմակերպելու նպատակով մեկնարկած դիմումների ընդունման գործընթացին։ Ալավերդի քաղաքում ընթացքի մեջ են այս տարվա մայիսի 25-ից 26-ին դեպետի վարարումների հետևանքով Թումանյան փողոցի ավերված 3 հատվածների երթևեկության վերականգնման ու անվտանգության մեծացման ուղղված աշխատանքները լիցքավորման եղանակով։ Տեղեկացնենք, Թումանյան փողոցի ավերված 2 հատվածները աղետից ամենատուժած հատվածներն են, որտեղ ավերված հենապատերի բարձրությունը տեղ-տեղ հասնում է 7 մետրի։ Լիցքավորման անհրաժեշտ քարաբեկորները տեղափոխվում են M6 Մայրուղու, Օձունի, Խաչմերուկի շինհրապարակից, որտեղ շարունակվում են քանման աշխատանքները։ Կացնենք, որ կատարվող աշխատանքը ժամանակավոր լուծման նպատակ ունի, մինչև որ կազմվեն անհրաժեշտ նախագծանախաշվային փաստաթղթերը և սկսվեն հենապատերի վերակառուցումը։ Սակայն ակնհայտ է, որ այս լիցքավորումը, եթե մինչև մյուս գարնանային վերարումները հենապատերը չկառուցվեն, կրկին կքշեն դեպետի վարարումների հետևանքով։ Սակայն անգամ դա հաշվի առնելով իրականացվող աշխատանքը չափազանց կարևոր է, քանի որ հեղուկ գազատար մեքենայի վթարից հետո այս հատվածներում ակնհայտ վտանգավոր էր երթևեկության կազմակերպումը։ Աշխատանքներ են տարվում նաև Թումանյան փողոցով անցնող ենթակառուցվածքների անվտանգության բարձրացման ուղղությամբ։ Մինչ ճանապարհաշինարարները քարային լիցքով անվտանգ են դարձնում երթևեկությունը Թումանյան փողոցով, Վեոլիա ջուրն էլ իր հերթին իրականացնում է փլուզման հետևանքով դեպետի հունի մեջ հայտնված մայր ջրատարի վերականգնման ու վերակառուցման աշխատանքը, քանի որ այդ հատվածը հայտնվել էր քարային լիցքի տակ։ Տաշիրի շրջանի Սարատովկա գյուղը ևս անմաս են չի մնացել լոռին ու տավուշը ցնցած մեծ աղետից, թեպետ արդեն որոշակի ժամանակ է անցել, բայց Սարատովկա գյուղի 3-7-ոտնային կամուրջները դեռ ևս չեն վերականգնվել, իսկ այն կենսական նշանակություն ունի գյուղի բնակիչների համար, որոնք ցավով փաստում են, առանց այդ էլ բազմաթիվ չլուծված խնդիրներ կան։ Դուրս ենք եկել, որ ոչի բան չկա, սաղ գետը վարարած, ընդհանուր, հիմա դա հոգս է դարել, հատկապես աշակերտների համար, որ պետք է դպրոց գնան, ձորի մյուս ապումա, ու երեխեքը արդեն միտքը փոխվեն, որ գնան արդյոք այդ դպրոց, թե տեղափոխվեն ուրիշ տեղ։ Ոտքով դուրս են գալի, այդ մեքենայի ճանապարհով պետք է ոտքով գնան։ Բանն այն է, որ վերջերս տեղացած ջրհեղեղի հետևանքով Տաշիրի շրջանի Սարատովկա գյուղում Տաշիր գետը հունից դուրս եկավ և քշեց տարավ գյուղի 2 թաղամասերը միմյանց կապող 3-7-ոտնային կամուրջները։ Իսկ գետի մյուս ափին է գտնվում գյուղապետարանը, դպրոցը, մանկապարտեզը և բոլոր կարևոր այն կառույցները, որոնցից բնակիչները կարող են օգտվել։ Հիմա ստիպված են լինում շուրջ 3 կիլոմետր ճանապարհ շրջանցել, այն էլ Տաշիրի գլխավոր մայրուղով, որպիսի մյուս թաղամաս հասնեն հոգան իրենց կարիքները՝ բուժկետ, վարչական ղեկավարի նստավայր, դպրոց։ Հիմա գյուղապետարն ասենք, եթե մի հատ թուղթ է պետք, պետք է մեծ մարդը ոնց գնա, ում պետք է տաքսի կանչի, որ գնա մյուս ապը հետ գա, կամ գնա պոչտա, ասենք պոչտա ինչ որ բան ունի, մուծում ունի, ինչ որ մի հարց ունի, դա նույնպես խնդիր է, ասենք չգիտեմ, բոլորի համար է հիմա խնդիր, եթե չունենք մեքենա, տրանսպորտ, արդեն շարժվելը, տեղաշարժ լինել ինձ շատ դժվար։ Ու ամենասարսափելին էն էր, որ գետը բարիզ բունի մաստով լավ բարձացած իրավիճակ էր ու ոչինչ չէր երևում, ասենք օրեր անց նոր նկատել ենք, որ ոչ կամուրջ ունենք, ոչ էլ անցնելու ուրիշ հնարավորություն։ Թաղը մարդ էր մահացել, տղեն տարավ իր տուն, այս սաղ թաղի ժողովուրդը, ասենք որ պետք գնան դեր, հարգանքի տուր կա, մոտենան գնան կան, տեղ չլինելու, ճանապարհ չլինելու, որպեսզի ոտքով չգան, նորից մնացին ու չգնացին։ Բնական աղետից անցել է տևական ժամանակ, բայց մինչև այսօր էլ որևէ տիպի շինաշխատանքներ, կամուրջների վերականգնման ուղված գործողություններ գյուղացիները չեն տեսել։ Ասում են, պատկան մարմիններ եկել են, գրանցել աղետի վնասները, բայց դեռ սպասում են ու սպասում, իսկ իրենք երկար սպասել չեն կարող, հատկապես երեխաների համար վտանգը մեծ է մայրուղին շրջանցելու դեպքում։ Արագընթաց ճանապարհ է և շատ մեծ արագությամբ են երթևեկում, իհարկե վտանգավոր է,
Նույնիսկ կամուրջով են միշտ անցել, անցնում են, երեխաներն էլ տարվա բոլոր եղանակներին այս կամուրջով են գնում գալիս։ Այստեղ մոտ 3 մետր, 3.5 մետր ջուրը վարծացել էր։ Չէ, ես որ չէ, ես 10 տարի է որ ստեղ եմ ապրում, 13 տարի արդեն, այնտեղ ման չեմ տեսել։ Սարատովկա բնակավայրը տարածաշրջանում միակը չէ, որ տուժել է բնական աղետից, բայց բնակիչները ասում են, հնարավոր չէր գոնե կամուրջներից մեկը վերականգնել, առանց այդ էլ գյուղում բազմաթիվ այլ կարևոր խնդիրներ կան, իսկ լուծում տվողներ այդպես էլ չկան։ Այնքան խնդիր կա, ստեղի խնդիրները 100-ը այն շատ են, խնդիրները, ճանապարհները կարկին չեն, լույս են յանի անցկացրել, մինչև վերջ չեն անցկացրել, լրիվ կիսատ պրատ, ում չգիտեմ ինչ ասեմ էլ, խանութ չկա։ Հաղամասում կա խանութ։ Ոչ մի տեղ էլ չկա խանութ, մի փոքր բանա պետք է ուզում ենք գնանք առնենք, հնար չկա, հացի խանութ գոնե լինի, հացի խանութ չկա։ Ինչպես տեղացիներն են սիրում ասել, թեպետ մենք դա նկատում ենք, գյուղում միակ գերող բանը բնությունն է և այստեղ տիրող լռությունն ու խաղաղությունը, մեկ էլ ամեն քայլափոխի սյուներին բույն դրած արագիլների կապկապոցը, բայց սա տեղացիներին չի օգնում մոռանալ իրենց խնդիրները, հոգալ իրենց հոգսերը։ Ջահելությունը, սպորտզալ չունի, լույս չունենք, էնա դրել են, լույսերը չեն կարա բերեն, մոստերը բանա եղել, հեղեղը տարելա, չգիտեմ ես տարի կլնի չլնի երեխեքը ոնց բդի գնան։ Ջահելությունը սաղ փախնում է Ռուսաստանները, քիչ է հետի, կարգուտ եկավ սաղ ավիրեց, ջրհեղեղը սաղ ավիրեց, 5-10 անգամ դրել ենք ու ջարդելա ու ամեն ինչն արելա, ոնց բդի ապրենք, չգիտեմ, վարկեր ու պարտկերի մեջ կորած ենք։ Դունյա Իսկանդարյանը ասում է, Սարատովկան դատարկվում է, երիտասարդները արդեն տևական ժամանակ է բռնել են արտագնի աշխատանքի ուղին, հետ վերադառնալ չեն ուզում, անասնապահությամբ զբաղվելն էլ այլևս Սարատովկայում գրավիչ չէ։ Մեղք չենք, ինչքան կարանք սենց այն բանը ռուս ասում, ուգնիտյոնը ապրենք, ուգնիտյոնա ենք ապրում, էսի ապրել չի, մեռնենք լավ ա, քան սենց ապրում ենք։ 36 դրամը թոշակա տալիս, 40 տարի աշխատել եմ, արխիվները վարվել ասում ա, ես մեղավոր եմ, որ արխիվները վարվել ա, ես մեղք ունեմ, 36,000 դրամ փող են ինձ տալիս, 36,000 դրամով, կոմունալ տամ, ալյուր առնեմ, ինչն ու ինչ անեմ, այս տարի կարտոշկա էլ չկա, այս տարի ոչ մի բան էլ չկա, այնա գնացեք նայեք, դատարկ, ոնց ապրենք, ուր գնանք, պրծնենք ես երկրից, ես Փաշինյանից, սա հողեր ամեն օր տալիս ասմա, հող չեմ տալիս, էլ ոնց է, հող տալը որնա։ Գյուղի կյանքից, իշխանություններից և առհասարակ ամեն ինչից դժգոհ Տիկինդունյան առանձնապես հույս չունի, որ Սարատովկայում մի բան դեպի լավը կփոխվի, և իրականում, ինչպես ասում են, գյուղ չկա, որ խնդիր չունենա, պարզապես մի տեղ այդ խնդիրների հետ հաշտ են ապրում, մյուսում ոչ այդքան։ Մանանա Վարոսյան, Դավիթ Թամազյան, Լուրեր Անգյուն գումարած 3 հեռուստաընկերություն։ Հեղեղված բնակավայրերի բնակիչներն աղետի օրերին և դրան հաջորդած ժամանակահատվածում պարենային աջակցություն ու հագուստ են ստանում միջազգային ու տեղական կազմակերպություններից։ Հայ-ամերիկյան խորհրդի աջակցությունն աղետի ստուժած բնակիչներին հագուստի ու խաղալիքների տեսքով էր։ Պաշտպան գործընթացն ավարտված է, ծրագրից օգտվել են 70-ից ավելի ընտանիքներ։ Աղետից տուժած ալավերցիներն այս անգամ աջակցություն ստացան Հայկական կրթական բարեգործական հաստատության կողմից, հումանիտար օգնությունը անկողնային պարագաների հագուստի տեսքով էր, գրեթե ամեն բան կորցրած ու սոցիալապես անապահով բնակիչներն էին ծրագրի շահառուները։ Այսօր եկել ենք, որպեսզի կարողանանք մեր հավաքած նյութերը, որը հավաքել ենք Ամերիկայի Միացյալ Նահանգներում հայ-ամերիկյան խորհրդի աջակցությամբ, կարողանանք հասցնենք մեր հայրենակիցներին, որպեսզի մեր հայրենակիցները այս մեծ խնդրից հետո մի փոքրիկ գոնե աջակցություն ստանան։ Ծրագրի շահառուների հիմնականում բազմազավակ ընտանիքներ են, որոնց համար նոր ուսումնական տարվա մեկնարկի շեմին այս աջակցությունն առավել կարևոր էր։ Դե մեծ ընտանիք են, գնենց չի, որ 4 երեխա ունեմ, մեկը չափահաս, երեքը անչափահաս, ամեն տարիքի էլ երեխա ունեմ, նենց չի, որ կարևոր չի, դե մեծ ընտանիքին միշտ էլ պետք ա։ Շնորհակալ ենք կազմակերպիչներին, մեզ
նուչան տեսելու ու մեզ աչակցելու այս նեղ վիճակից դուրս գալու համար։ Նվերներ, հագուստ ու խաղալիքներ էին նախատեսվել նաև փոքրիկների համար։ Շատ գով իմ թորների ուրախությունը էսա, համի տանեմ տաք սուղակին կալ տեն ուրախանա։ Հայ-ամերիկյան խորհուրդն այս ամիսներին մեծ աջակցություն է ցուցաբերել նաև Արցախից տեղահանված մեր հայրենագիտներին։ Շարունակական է հայ-ամերիկյան խորհրդի աջակցությունը Հայաստանին, Հայաստանում ապրող մեր հայրենագիտներին։ Ես կցանկանայի նաև իմ խորին շնորհակալությունը հայտնեի հայ-ամերիկյան խորհրդին, ներկայացուցիչներին ամբողջությանը և Ամերիկայի Միացյալ Նահանգներում ապրող մեր հայրենագիտներին, որոնց մեծ ջանքերի, չարչարանքի շնորհիվ է, որ մենք ունենք այն, ինչ ունենք այս պահին։ Աղետից տուրած բնակիչներին աջակցության այս ծրագիրը ևս կլինի շարունակական։ Մերի Կոլոլյան, Դավիթ Թամազյան, Լուրերան Գյուն, գումարած 3 հեռուստաընկերություն։ Միջազգային անցնող հանգստյան օրերի ամենակնարկվող միջազգային իրադարձությունը Ամերիկայի Միացյալ Նահանգների գործող նախագահ Ջոզեֆ Բայդենի նախագահական ընտրաշավից դուրս գալն է։ Սա չափազանց կարևոր միջազգային իրադարձություն է, հաշվի առնելով ԱՄՆ-ի գերակա դիրքը և շահերը աշխարհի գրեթե ցանկացած երկրի և այնտեղ կատարվող իրադարձությունների նկատմամբ, ինչը լիբերալ արժեքներ կրող Բայդենի և Թրամփի հնարավոր նախագահ ընտրվելու դեպքում կարող է մեծ փոփոխությունների ենթարկվել, այդ թվում մեծ ազդեցություն ունենալ ներկա աշխարհակարգի վրա։ Գործող նախագահ հայտարարել է, որ դուրս է գալիս նախագահական ընտրապայքարից, այս մասին նա գրառում է արել X-ի իր միկրոբլոգում, սակայն Բայդենը նախագահ կմնա մինչև իր լիազորությունների ավարտը։ Հիշեցնենք, որ այդ մասին առաջին հրապարակումները ամերիկյան մամուլում հայտնվեցին անցնող շաբաթվա վերջին, նույնիսկ ասվեց, որ գրված է հրաժարականի հայտարարության տեքստը, որտեղ նա որոշ բացատրություններ է տալիս և որոշ մատանշումներ անում իր համար ցանկալի զարգացումների մասին։ Բայդենը հայտարարել է, որ լիովին աջակցում է փոխնախագահ Քամալա Հարիսին որպես դեմոկրատական կուսակցություն միասնական թեկնածու։ 2020 թվականին իմ առաջին որոշումն էր ընտրել Քամալա Հարիսին որպես իմ փոխնախագահ, և դա իմ կայացրած լավագույն որոշումն է եղել։ Այսօր ուզում եմ առաջարկել լիակատ առաջակցությունս, որպեսզի նա լինի մեր կուսակցության այս տարվա թեկնածու։ Դեմոկրատներ, ժամանակն է միավորվել և հաղթել Թրամփին, եկեք անենք, դա գրել է Բայդենը X-ի իր միկրոբլոգում։ Լիբերալ վերնախավն ընդրանք հստայության չուներ, եթե Հարիսը չառաջադրվեր, նրան կարող էին կորցնել իրենց համար կրիտիկական ձայները, սևամորտների շրջանում գրել է քաղաքագետ Սուրեն Սուրենյանցը։ Երկրի պատմության ամենավատ նախագահը այսպես է մեկնաբանել Դոնալդ Թրամփը Ջո Բայդենի նախագահական ընտրապայքարից դուրս գալը։ Թրամփի խոսքերը մեջբերել է ամերիկյան CNN-ը, նա նաև ասել է, որ իր կարծիքով, եթե Քամալա Հարիսը դառնա դեմոկրատական կուսակցության թեկնածու, ապա իր համար ավելի հեշտ կլինի նրան հաղթել, քան Բայդենին։ Ոչ պակաս աղմկահարույց է Ուկրաինայի նախագահի, թե նախագահի պաշտոնակատարի հայտարարությունը։ Ուկրաինան կարող է փորձել ավարտել պատերազմը մինչև այս տարվա վերջ, ամեն դեպքում դրա ավարտի պլանը պատրաստ կլինի։ Այս մասին BBC-ին տված հարցազրույցում ասել է Ուկրաինայի նախագահ Վլադիմիր Զելենսկին, եթե խաղաղության երկրորդ գագաթնաժողովում պատրաստ լինի պլանը, եթե Ռուսաստանը պատրաստ լինի բանակցել այդ պլանով և պայմանավորվել պատերազմի ավարտի մասին, ապա մենք պատրաստ կլինենք խոսել Ռուսաստանի դաշնության ներկայացուցիչների հետ, և նշանակություն չունի դա կլինի Պուտինը թե ոչ։ Ինչ տարբերություն, եթե աշխարհը միավորվի Ուկրաինայի շուրջ, մենք կխոսենք նրանց հետ, ովքեր ամեն ինչ որոշում են Ռուսաստանում, հայտարարել է Զելենսկին։ Հիշեցնենք, որ մինչև վերջերս նախագահ Զելենսկին ժխտում էր համաձայնության ու Ռուսաստանի հետ բանակցությունների որևէ հնարավորություն, և Ռադայում նույնիսկ օրենք ընդունվել այն մասին, որ Ուկրաինայի կողմից Ռուսաստանի հետ բանակցող ցանկացած անձ կհամարվի պետական դավաճան, դրանից վխող հետևանքներով։ Լատվիայի նախագահ Էդգար Սրինկևիչը կարծում է, որ Եվրոմիությանը Վրաստանի անդամակցության գործընթացի սառեցումն անհուսափելի էր ի պատասխան երկրի կառավարության քաղաքականության։ Եթե երկիրը չի կատարում այն կազմակերպությունների պայմանները, որոնց անդամ է ուզում դառնալ, չի բավարարում անդամակցության չափանիշները և հավատարիմ չի դրա արժեքներին, դա իհարկե նրա ինքնիշխան իրավունքն է, սակայն մյուս կողմն էլ ունի նույն իրավունքը՝ չցանկանալ իր շրջանակն ընդունել նրանց, ովքեր այլ ճանապարհ են ընտրում, ասել է Լատվիայի նախագահը։ Իհարկե ձևականորեն Վրաստանը թեկնածու երկիր է, բայց եկեք ընդունենք, որ մենք պետք է սահմանափակենք Վրաստանի թեկնածուի կարգավիճակը, եթե նա որոշի, որ հավատարիմ չէ այն ընդհանուր արժեքներին, որոնք մենք բոլորս ունենք։ Եթե դա չես անում, ուրեմն չես կարող այս ակումբի մաս լինել, դա քո ինքնիշխան որոշումն է, հավելել է նա։ Ռինկևիչսի կարծիքով Վաշինգտոնի գագաթնաժողովի հրճակագրում ՆԱՏՕ-ին Վրաստանի անդամակցության հեռանկարների բացակայությունը նշանակում է, որ Վրաստանի կառավարությունը չափազանց հեռուն է գնացել, հաղորդում է News Georgian։ Կարծում եմ, որ օտարերկրյա գործակալների
մասին օրենքով անտեսելով սեփական հասարակության, Եվրամիության և ՆԱՏՕ-ի բոլոր կոչերը, նրանք Վրաստանի իշխանությունները որոշեցին, որ կարող են ապրել առանց Եվրամիության և ՆԱՏՕ-ին անդամակցելու, ասել է քաղաքական գործիչը։ Հուսով են, որ Վրաստանը լրջորեն կվերանա իր օրենսդրության որոշ մասերը, և եթե դա տեղի չունենա, միակ ընկալեք, որ մենք կքննարկենք այդ գործընթացը Վրաստանի հետ շարունակելու հնարավորությունը, ասել է Ռինկևիչը, մեկնաբանելով Վրաստանի ապագայի հեռանկարները ՆԱՏՕ-ում։ Ներհայաստանյան, Հայաստանի Հանրապետության պետական պարտքը հունիսի 1-ի դրությամբ հատել է 12 միլիարդ դոլարի շեմը, այս մասին իր էջում գրել է ազգային ժողովի Հայաստան խմբակցության պատգամավոր Արթուր Խաչատրյանը։ Նա կից լուսանկար է ներկայացրել և գրել. «Եթե բաժանեք բնակչության թվի վրա, պարտքի յուրաքանչյուրից բաժինը 4000 դոլարից ավելի է»։ Տիգրան Աբրահամյանը Facebook-յան իր էջում գրել է. Ամերիկայի Միացյալ Նահանգների պետքարտուղարի տեղակալի հայտարարությունը Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարությունում ներկայացուցիչ գործողելու մտադրության վերաբերյալ կառավարությունից այդպես էլ չբարձրաբանվեց։ Ակնհայտ է, որ Ամերիկայի Միացյալ Նահանգների բարձրաստիճան պաշտոնյան պատահական չբարձրաձայնեց այդ հարցը, ինչը նշանակում է, որ կողմերը դրա հետ կապված քաղաքական որոշում ունեն։ Հիշեցնեմ, որ ավելի վաղ Ֆրանսիայի պաշտպանական գերատեսչության ղեկավարն էր տեղեկացրել, որ Հայաստանում ռազմական կցորդի միջոցով Հայաստանի Հանրապետության զինված ուժերի հետ ռազմական համագործակցությունը խորացնելու ծրագրեր են նախապատրաստում։ Իհարկե, մեկ բան է ռազմական գործակցության ընդլայնումը, ռազմական կցորդի ակտիվ ներգրավվածության մեկ այլ խորություն է պաշտպանության նախարարությունում ներկայացուցիչ ունենալու հանգամանքը, ինչը ըստ ամերիկացի դիվանագետի ռազմավարական և գործընկերության փուլ թևակողելու պատմական փաստ է։ Պաշտոնական Երևանը չի շտապում փակագծերն ամբողջությամբ բացելուն, սակայն ակնհայտ է, որ փորձ է արվում զինված ուժերում արմատական փոփոխությունների գնալ, որն ունի և գաղափարական, և քաղաքական, և հայեցակարգային հիմք։ Զուտ ռազմական տեսանկյունից այս կամ այն մոդելի առումով կողմնորոշումը կամ միտվածությունը դեռ չի երաշխավորում այդպիսի չափանիշներով բանակի ձևավորումը, դրա համար ահռելի աշխատանք և ռազմաքաղաքական ճիշտ որակյալ ու գրագետ վերանայումներ են ենթադրում, ինչը ներկայիս ռազմաքաղաքական ղեկավարության պայմաններում բացառվում են։ Երկրորդ, դեռ պետք է հասկանալ առկա քաղաքական համաձայնություններն առաջնային հայկական բանակի մարտունակության թռիչք են ենթադրում, թե դա իր մեջ բացառապես աշխարհաքաղաքական նպատակ է ենթադրում, ցույց տալու, որ Ռուսաստանի ստարանջատումը նաև ամտանգության ուղղությամբ է, ինչը բևեռային վերանայումների առանցքային բաղադրիչն է, եզրափակել է Տիգրան Աբրահամյանը։ Շվեդիայի խորհրդարանի պատգամավոր Էրիկ Հելսբորն, անդրադառնալով Հարավային Կովկասում հաղորդակցության ուղիների և ապաշրջապակման հնարավորությունների և այդ համատեքստում Բաքվից հնչող սպառնալիքների նշել է, որ Ադրբեջանի կողմից Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածքի նկատմամբ ոտնձգություն իրականացնելու ցանկացած փորձ պետք է հանգեցնի Արևմուտքի կողմից արագ գործողությունների, մասնավորապես պատժամիջոցների։ Արմենպրեսի հետ հարցազրույցում շվեդ պատգամավորն անդրադարձել է Հայաստանի և Եվրոպական Միության միջև խորացող հարաբերություններին, Երևանի և Բաքվի միջև սահմանների սահմանազատում իրականացնելու շուրջ համաձայնության, ինչպես նաև Հարավային Կովկասում հաղորդակցման ուղիների ապաշրջապակման հնարավորություններին։ Նրա խոսքով միջազգային հարաբերությունները կարևոր են ցանկացած երկրի համար, բայց առավել կարևոր են այնպիսի փոքր երկրների համար, ինչպիսին Հայաստանն է։ Վերջին մի քանի տարիների ընթացքում կառուցված Եվրոմիություն-Հայաստան հարաբերությունները դրական են, և այդ աշխատանքը պետք է շարունակվի։ Վերջում Հելսբորնը հավելել է, որ ավելի սերտ կապերն օգուտ կբերեն երկու կողմերին էլ։ Եվրոմիության արտգործնախարարների խորհրդի այսօրվա նիստի օրակարգում լինելու են Հայաստանին Եվրոպական խաղաղության հիմնադրամից 10 միլիոն եվրո հատկացնելու և Հայաստանի հետ վիզաների ազատականացման ու երկխոսության ուղղված հարցերը։ Եվրոպական խաղաղության հիմնադրամից տրամադրվելի կոժանդակությունը Հայաստանի պաշտպանության նամրաբնդմանը նպաստելուն է միտված լինելու։ Եվրոպական միությունը կարևորում է արտակարգ իրավիճակներում քաղաքացիական անձանց պաշտպանությունը, և այս օգնությունը շեշտ է դնում է նմանատիպ նպատակային ծախսերի վրա։ Նախատեսված օգնությունը ոչ մի պարագայում չի ծառայելու մահաբերզենք զինամթեր գնելու և չի ենթադրելու ռազմական համատեղ զորավարժություններ, քանի որ Եվրոմիությունը զինուժ չունի։ Այսօր արդեն հայտարարություն տարածվեց, որ խաղաղության Եվրոպական հիմնադրամից Հայաստանին 10 միլիոն եվրո տրամադրելու որոշումը պաշտոնապես հաստատվել է։ Ամերիկայի Միացյալ Նահանգների զինված ուժերի Եվրոպական հրամանատարությունը լուսանկարները հրապարակել հայ-ամերիկյան Eagle Partner 2024 զորավարժություններից։ Այս զորավարժությունը ցույց է տալիս բարձր ինտենսիվության միջավայրում համագործակցելու և գործելու կարողությունը, միաժամանակ բարձրացնելով պատրաստակամություն, արձագանքողությունը և փոխգործունակությունը, ասված է X-ի միկրոբլոգի հրապարակման մեջ։ Հիշեցնենք, հուլիսի 15-ին Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարության Վազգեն Սարգսյանի անվան ռազմական ակադեմիայում ազդարարվել է արծիվ գործընկեր 2024 հայ-ամերիկյան
Ամերիկյան համատեղ զորավարժության մեկնարկը։ Զորավարժությանը ներգրաված են Հայաստանի Հանրապետության զինված ուժերի խաղաղապահ բրիգադի, Եվրոպայում և Աֆրիկայում ԱՄՆ համակային զորքերի և Կանզասի ազգային գվարդիայի սինցարայողները։ Զորավարժությունը ենթադրում է խաղաղապահ առաջադրանքների ընթացքում հակամարտող կողմերի միջև կայունացման գործողություններ։ Զորավարժության նպատակն է բարձրացնել միջազգային խաղաղապահ առաքելությունների մասնակցող զորաբաժանման փոխգործակցելիության մակարդակը, խաղաղապահ գործողությունների շրջանակում իրականացնել կառավարման և մարտավարական հաղորդակցման լավագույն փորձի փոխանակում, ինչպես նաև բարձրացնել հայկական զորաբաժանման պատրաստվածությունը։ Զորավարժությունը կավարտվի հուլիսի 24-ին, տեղեկացնենք, որ Ռուսաստանի հետգործնախարարությունը և Ռուսաստանի Դաշնության նախագահի մամուլի խոսնակը բացասական էին արտահայտվել զորավարժությունների վերաբերյալ։ Ադրբեջանի բռնապետ Ալիևն անդրադարձել է Մեծ Բրիտանիայում Փաշինյանի հետ չկայացած հանդիպմանը, ասելով, եթե նա չցանկացավ ինձ հետ խոսել, ապա ինչ խաղաղության պայմանագրի մասին կարող է խոսք լինել։ Եթե նա չցանկացավ խոսել Մեծ Բրիտանիայի վարչապետի հետ, ինչու եկավ Լոնդոն, այս և Ալիևի մյուս մտասևեռումների մասին Սիվիլնեթի մեր գործընկերների տեսանյութում։ Մեծ Բրիտանիայում անցկացվում է Եվրոպական քաղաքական համայնքի 4 գագաթնաժողովը, որին մասնակցում են նաև Հայաստանի և Ադրբեջանի ղեկավարները։ Գագաթնաժողովի նախորդ աշխատանքներն անցկացվել են 2022-ի հոկտեմբերին Պրահայում, որտեղ Հայաստան ու Ադրբեջանը Ֆրանսիայի և Եվրոպական խորհրդի նախագահների մասնակցությամբ քառակողմ հանդիպում անցկացրին։ Այս աշխատանքների ընթացքում նույնպես սպասվում էր հայ-ադրբեջանական պատվիրակությունների հանդիպում, սակայն այն տեղի չունեցավ։ Ադրբեջանը շտապեց մեղքը բարդել Հայաստանի վրա, նշելով, թե հայկական կողմը հրաժարվել է Մեծ Բրիտանիայի վարչապետի մասնակցությամբ եռակողմ հանդիպումից, իսկ Հայաստանի արտաքին գործերի նախարարությունը հակադարձեց, որ հանդիպման չեղարկման պատճառը Բաքուն է, քանի որ ադրբեջանական կողմը հրաժարվել է Նիկոլ Փաշինյան, Իլհամ Ալիև երկողմ հանդիպում անցկացնելու Երևանի առաջարկից։ Հայկական կողմի առաջարկը ուժի մեջ է, և Հայաստանը նաև վերահաստատում է իր առաջարկը ինտենսիվացնել բարձր և բարձրագույն մակարդակով բանակցությունները և մեկ ամսվա ընթացքում հասնել խաղաղության պայմանագրի կնքմանը, ասված է Հայաստանի ԱԳՆ խոսնակի մեկնաբանությունում։ Իսկ ադրբեջանական կողմից հայտարարություններ են արել Ադրբեջանի նախագահի միջազգային հարցերով օգնական Հիքմետ Հաջիևն ու արտաքին գործերի նախարար Ջեյհուն Բայրամովը։ Մասնավորապես, ըստ Հաջիևի, հայկական կողմի հանդիպումից հրաժարվելը երկխոսությունից և խաղաղության օրակարգն առաջ մղելուց հետ կանգնելու մտադրության դրսևորում է։ Ըստ Բաքվի, հանդիպում անցկացնելու առաջարկով հանդես է եկել Մեծ Բրիտանիան, և եռակողմ հանդիպումից հետո նախատեսվում էր արդեն երկողմ հանդիպում հայկական և ադրբեջանական պատվիրակությունների միջև։ Ադրբեջանը որպես օրինակ է բերել Մյունխենի անվտանգության համաժողովի աշխատանքները, որոնց ժամանակ Գերմանիայի կանցլեր Օլաֆ Շոլցի մասնակցությամբ հանդիպումից հետո անցում կատարվեց երկողմ հանդիպման։ Իսկ Բայրամովը գագաթնաժողովի շրջանակներում կրկնելով Հաջիևի շեշտադրումները, նշել է, թե չնայած խաղաղության պայմանագրի տեքստում արձանագրված էական առաջընթացին, Հայաստանի սահմանադրությունում և իրավական ակտերում պահպանվում են Ադրբեջանի դեմ այսպես կոչված տարածքային պահանջները։ Լոնդոնում անցկացվող աշխատանքների ընթացքում Բաքուն հերթական աղմուկն է հանել։ Այս անգամ խոսքը վերաբերում է Հայաստան մատակարարվող սպառազինությունների վերաբերյալ Ֆրանսիայի հայտարարություններին։ Մասնավորապես նախագահ Էմանուել Մակրոնը անդրադառնալով հարցին ասել է հետևյալը. «Նորմալ է սպառազինություն ցանկացող Հայաստանի դիմումին արձագանքելը. Ադրբեջանն ավելի շատ է զինվել. Եթե նայեք վերջին տասնամյակին, ապա Ադրբեջանը շատ ավելի է զինվել, քան Հայաստանը. Եվ եթե հիշողությունս չի դավաճանում, եթե սխալ եմ ուղեք ինձ, ապա Ադրբեջանն էր, որ 2020-ին սարսափելի պատերազմ սկսեց. Նորմալ է արձագանքել ինքնիշխան երկրի դիմումին, որը սպառազինություն է ցանկանում և զգում է, որ կարող է ագրեսիա ենթարկվել մեկ այլ երկրի կողմից», ասել է Ֆրանսիայի նախագահը։ Բաքուն Ֆրանսիայի նախագահի խոսքերը անպատասխան չի թողել, Փարիզին մեղադրելով Հարավային Կովկասն ապակայունացնելու փորձերի մեջ։ Ըստ Ադրբեջանի ԱԳՆ-ի տարածած հաղորդագրության, Հայաստանի ռազմականացումը խաղաղության գործընթացի ճանապարհին խոչընդոտ է։ Գերատեսչությունը ֆրանսիական կողմին մեղադրել է հոգուտ Ադրբեջանի միակողմանի քայլերի մեջ, իսկ այդ երկրի ԱԳՆ ղեկավար Բայրամովը անհանգստացնող է համարել Հայաստանի չակերտավոր ռազմականացումը։ Եվրոպական քաղաքական համայնքի գագաթնաժողովի շրջանակներում տարբեր երկրների ղեկավարներ, այդ թվում Հայաստանի և Ադրբեջանի, միշարք հանդիպումներ են անցկացնում։ Իլհամ Ալիևը ի թիվս այլ առաջնորդների հանդիպել է Մեծ Բրիտանիայի թագավորին, Հունգարիայի վարչապետին, Ուկրաինայի նախագահին և այլոց։ Միջազգային այդ հարթակի աշխատանքները մեկնարկել են հուլիսի 17-ին և անցկացվելու են մինչև հուլիսի 20-ը։
Մենք Երևանից հստակ պատասխան ենք ակնկալում, թե ինչպես կարող են Հայաստանի ներկա տարածքից արևմտյան Ադրբեջանից արտաքսված ադրբեջանցիները կամ նրանց ժառանգները վերադառնալ իրենց պատմական հողեր, այցելել այդ տարածքներ կամ բնակություն հաստատել այնտեղ։ Այսօր Շուշիում մեկնարկած գլոբալ մեդիա համաժողովի ընթացքում հայտարարել է Ադրբեջանի բռնապետը. «Ես խորապես համոզված եմ, որ ադրբեջանցիների վերադարձի օրը անպայման կգա և ապավինում ենք Հայաստանի ղեկավարության քաղաքական կամքին, նրա հռչակած ժողովրդավարությանն ու օրենքի գերակայության սկզբունքների, նրա հավատարմությանը», ասել է Ադրբեջանի նախագահը։ Նա պնդել է, թե Բաքվի մոտեցումը Ղարաբաղի բնակչության հայկական մասի վերաինտեգրման հարցում նման քաղաքական կամքի օրինակ է ադրբեջանական իրավական դաշտում։ Բնականաբար մենք Հայաստանի կառավարությունից ակնկալում ենք ճիշտ նույն մոտեցումը, ինչ մերը։ Ավելին, մեր տվյալներով ադրբեջանցիներով բնակեցված գյուղերի 90%-ում այժմ կյանք չկա, դրանք ուղղակի ամայի են, հայտարարել է Ալիևը։ Շառնակում ենք թողարկումը։ Ալավերդու օրվա կապակցությամբ քաղաքում անցկացվեցին մի շարք միջոցառումներ։ Ալավերդու մշակութային կյանքը մշտապես ակտիվ պահելու և զարգացնելու համար մշակույթի կենտրոնում կայացավ նաև պարգևատրման արարողություն, որի շրջանակում համայնքի ղեկավարը շնորհակալագրեր հանձնեց համայնքի մշակութային գործիչների և մշակութային խմբերի սաներին, որոնք վերջին տարիներին հաջողություններ են գրանցել տարբեր մրցույթներում։ Երկար տարիներ Ալավերդու օրը քաղաքի գլխավոր տոներից էր և նշվում էր մետալուրգի և հանքագործի օրվա հետ միասին։ Այն տարիներին, երբ դեռևս Ալավերդյուն պղին ձեին ձուլում ծխում էին մետալուրգիական վարարանները, Վալեք Ալավերդու համայնքապետարան և Լոռու մարզպետարան համագործակցությամբ տոնն անցկացվում էր մեծ շուքով։ Այն սկսվում էր դեռևս մեկ շաբաթ առաջ տարաբնույթ միջոցառումներով, որից հետո բուն տոնի օրը Վալեքսի նախաձեռնությամբ անցկացվում էին խոշոր միջոցառումներ Սուրբ Գրիգոր Նարեկացի եկեղեցում, եկեղեցու մերձակա հրապարակում պատմական կամրջի հարևանությամբ։ Լինում էին տոնական հյուրասիրություններ, ապա մետալուրգ մարզադաշտում տրվում էր եզրափակիչ ակորդը, հանդես էին գալիս հայկական էստրադայի հանրահայտ աստղերը, հանդիսավարները, ուշգիշերին տոնն ավարտվում էր շքեղ հրավարությամբ։ Արդեն մի քանի տարի է մետալուրգիական ծխնելույզները չեն ծխում, մետալուրգի մասնագիտությունն էլ այլևս առաջնային չէ քաղաքում, և տոնական օրը սահմանափակվում է միայն քաղաքի օրով։ Բարեբախտաբար, չնայած մայիսին տեղի ունեցած աղետին, տոնը կայացավ։ Ալավերդի քաղաքի օրվան նվիրված միջոցառումների շարքը մեկնարկեց Ալավերդու տիկնիկային թատրոնում կարմիր գլխարկը ներկայացմամբ։ Սիրելի հեքիաթը տիկնիկների ներկայացմամբ հետևել է ալավերդի երեխաների համար իսկապես հետաքրքիր էր։ Լավն էին տպավորությունները, ինձ դուր եկավ, ես շատ եմ սիրում քաղաքը, ուզում եմ, որ այստեղ ծվեներ շատ կազմակերպեն։ Եվ նաև այսօր բացառիկ էր այնքանով, որ Ալավերդու տիկնիկային թատրոնի կախարդական արգխի վարակույրները բացվեցին և երեխաները հնարավորություն ունեցան փոքրինչ վարպետության դասեր անցկացնել։ Այնուհետև Ալավերդու մշակույթի կենտրոնում դրամատիկական թատրոնը հանդես եկավ նոր ներկայացման պրեմիերայով։ Թատրոնի դերասանները հանդես եկան Վալերի Պարանյանի «Աթորիկ ժողովածուի մեջ տեղ գտած պատմությունների» հիման վրա բեմադրված ներկայացմամբ։ Դրանք Մանեսի և Մանեսցու մասին են ասել, թե հին Ալավերդու և ալավերդցիների մասին։ Բեմադրվել են թատրոնի գեղարվեստական ղեկավար Հրաչիա Պապինյանի կողմից։ Գեղարվեստական ղեկավարի խոսքով ներկայացումների շարքը վավերագրական թատրոնի ժանրում էր, որն ավելի հին պատմություն ունի, սակայն վերջին տարիներին լայնորեն կիրառվում է արտասահմանում։ Ներկայացման ասելիքը բարոյական արժեքների պահպանումն է, մարդկային արժեքների պահպանում, այն ավանդույթները, այն բարին, այն լավը, որ եղել է այդ տարիներին Ալավերդիում մարդկային հարաբերությունների մեջ, որքան էլ տարօրինակ թվա ներկայացման, եթե ոչ հերոսը, գոնե գլխավոր գործող անձանցից մեկը Մաքին էր, Ալավերդցի Մաքին, հին ալավերդցիները գիտեն իրա մասին, որը այսօրվա բառապաշարով թաղային հեղինակություն է եղել։ Սակայն նրա դրած ավանդույթները, նրա դրած մարդկային պարզ ճշմարտությունները, տղամարդկային ճշմարտությունը այնքան պարզ և այնքան տեղին են եղել, որ բոլորը նրա առջև պատասխանատու են եղել իրենց արարքի մասին։ Ինչ վերաբերում է քաղաքի օրվան, ապա կարևոր է նշել, որ տարիներ շարունակ այս օրը նշվել է որպես հանքագործի և մետալուրգի օր, որովհետև բոլորս գիտենք, որ քաղաքը Ալավերդին ձևավորվել է բղնձի արտադրության շուրջ։ Ես ուզում եմ նաև գնահատական խոսք ասել համայնքապետարանին, որ ցույց եք թե այս տարի աղետից հետո ավերված Գետափնյա փողոցի կողքով քայլող մարդուն բերել դալիճ ու նրան տոն մատուցել մի տեսակ թվում էր, թե անիրականանալի բան էր, բայց եկեք ասենք, որ երեք ինչ-որ չափով նաև այդ մշակույթի կենտրոնի այդ մարդաշատ լինելը իրենով ինչ-որտեղ նաև կարևոր էր։
Ալավերդու օրվա միջոցառումները շարունակվեցին պարգևատրման արարողությամբ։ Համայնքի ղեկավար Դավիթ Ղումաշյանը շնորհակալագրեր հանձնեց համայնքի մշակութային գործիչներին և համայնքի այն երեխաներին, որոնք տարբեր մրցույթներում հաջողություններ են գրանցել։ Տրվում է Ալավերդու ակմի հունական համայնքի Կալիոպե երգչախմբին Վրաստանի Հանրապետության Բաթումի քաղաքում կայացած միջազգային մրցույթ փառատոնում առաջին պատվավոր հորիզոնականը զբաղեցնելու և Ալավերդի համայնքի անունը բարձր պահելու համար։ Երկարամյա գործունեության և Ալավերդու օրվա կապակցությամբ շնորհակալագիր ստացավ նաև մշակույթի կենտրոնի տնօրեն Կարինե Աղաբեկյանը։ Ես շատ եմ սիրում իմ Ալավերդին։ Նա աշխարհի ամենագողտրիկ, ամենալավ վայրն է, որտեղ ամենաբարի, ամենահյուրասեր, ամենաընկերական մարդիկ են ապրում։ Ու ես ուզում եմ, որ մեր մեջքը շատ շուտ շտկվի, իսկ դրա համար մենք մեկս մյուսին պիտի սատար լինենք, ամենքը իր գիտեցածի, իր ուժի չափով պիտի օգնի, որ ոտքի կանգնի, ծաղկի մեր սիրո, հույսի, հավատի Ալավերդին։ Ալավերդի համայնքի ղեկավար Դավիթ Ղումաշյանի խոսքով աղետի պատճառով է, որ այս տարի քաղաքի օրն ավելի փոքր մասշտաբով նշվեց, սակայն հաջորդ տարիներին Ալավերդին իր քաղաքի օրը հաստատ տոնելու է ավելի բարեկարգ ու գեղեցիկ քաղաքում։ Ալավերդին միայն սիրելու քաղաք է, որովհետև չսիրել Ալավերդին դա անհնար է, թե իր բնակչությամբ, թե իր տեղով, թե իր տեսքով, թե իր կոլորիտով հանդերձ։ Ես սրտանց շնորհավորում եմ մեր Ալավերդի քաղաքի բնակիչներին, ցանկանում եմ, որ զինվեն համբերությամբ, մենք վստահ ասում ենք, որ աղետի պատճառված բոլոր վնասները վերականգնվելու են և մեր այն ծրագրերը, որոնք մինչև աղետը նախատեսված են, բոլորը շարունակվելու են, դա թե համայնքի միջոցներով, թե պետության կողմից ներդրումով, թե այլ դոնոր կազմակերպությունների կողմից ներդնելով, բոլոր խնդիրներին հետարհատ լուծում տալու ենք։ Եվս մեկ անգամ մեր սիրելի ալավերդիներին ուզում եմ շնորհավորել, մաղթել ամենայն լավն ու բարին։ Քաղաքի օրվա կապակցությամբ ելույթ ունեցան նաև Ալավերդու հոգևոր հովիվ Տեր Միքայել Քահանաշաղոյանը, ազգային ժողովի պատգամավոր Արեն Մկրտչյանը։ Ասել միայն այսօր քաղաքի օր եւ վերջանալ շատ քիչ է, որովհետեւ հանկարծունաբերության շնորհիվ այստեղ բնակչություն առաջացավ, սկզբնապես որպես ավան, ապա 1930 թվականին դարձավ քաղաք և այսօր էլ արդեն մեծ համայնք է, իր մեջ ներառելու բազմաթիվ գյուղեր և շեներ։ Ուզում եմ շնորհավորեմ բոլորիս, մաղթել քաջ առողջություն, նպատակ, ծրագիր, հույս, հավատ և սեր, որովհետև բոլորս միասին պիտի կառուցենք և շենացնենք մեր համայնքը։ Ուզում եմ պոզիտիվ էներգիա և դրական իսկեր փոխանցել ձեզ և խոստանալ, որ չնայած աղետի ավելի մասշտաբներին մենք թիմով չենք անցնվելու, պայքարելու ենք կանոն առավելելու և մեր գործողություններով և քայլերով և տեսանելի շոշափելի և չափելի աշխատանքով ծերելու ենք այդ փոփոխությունները, որ դες խոստացել ենք։ Շնորհակալ եմ և ևս մեկ անգամ շնորհակալ եմ։ Օրվա միջոցառումները եզրափակվեցին տոնական համերգով, որտեղ ելույթներ ունեցան լազուր ժողովրդիկների համույթը, երգի թատրոնը, այլ խմբեր։ Ալավերդին և Ալավերդու օրտոնակատարությունը ծնվել է բղնձարտադրության շնորհիվ և քաղաքն ու նրա բնակիչներն էլ հանրահարճակվել են որպես մետալուրգներ, բղնձագործներ։ Վալեքս խմբի ընկերությունների ապագային միտված ծրագրերը հույս են տալիս, որ առաջիկայում կրկին կվերականգնվի մեր փոքրիկ քաղաքի գլխավոր զբաղմունքը՝ բղնձագործությունը, և տնտեսությունը մյուս ճյուղերի հետ զարգանալով նպաստ կբերի քաղաքին և մեր երկրին։ Բղնձագործ լինել կհամարվի պատվավոր գործ ու տոներն ու տոնակատարությունները, ինչպես համայնքապետն է նշում, կանցկացվեն մեծ շուկով ու մեծ մասշտաբներով։ Լուսինե Փարսադանյան, Գևորգ Քոչինյան, Լուրեր, Անգյուն, Գումարած 3 հեռուստաընկերություն։ Հուլիսի 21-ին Ալավերդու դրամատիկական թատրոնն արվեստասերներին ներկայացավ Վալերի Պարանյանի «Աթոռիկ» պիեսով։ Հին Մանեսի ու Մանեսեցիների մասին վավերագրական պատումը կարոտագին հիշողություններ արթնացեց հնաբնակ ալավերդցիների մոտ, հիացրեց ու զարմացրեց։ Հեղինակն ու արվեստասերները բարձր գնահատեցին Հրաչյա Պապինյանի աշխատանքը, բեմադրությունը համարելով ստացված։ «Աթոռիկը» դարձավ քաղաքի օրվա նվերն ալավերդցիներին։ Մերի Կոլոլյանն է պատմում։
Քաղաքի տոնին Ալավերդու դրամատիկական թատրոնը ներկայացավ Վալերի Պարանյանի «Աթոռիկ» ժողովածուից ընտրված վավերագրական պատմությունների հիման վրա ստեղծված ներկայացմամբ։ Գրեթե անհնարին է արել ռեժիսոր Հրաչյա Պապինյանն իր հուսուցչի ու ավագ գործընկերոջ գործը բեմ հանելու համար։ Լուծումը գտնվել է երկարատև մտորումներից փորձերից հետո։ Ըստ էության, ալավերցիների համար թատերարվեստի նոր ժանրի ներկայացում էր «Աթոռիկը» իզդայնային երաժշտական տեսալուսանկարային ձևավորումներով։ Ճիշտ ասած, գործը չափազանց բարդ թե, որտեղ Պարանյանի անկալումները այլ կերպ են ընդհանրացնող են, հաճախ մի ամբողջ երևույթ ինքը կարող է մի նախադասությամբ ասել, որը թատերական միջոցներով դժվար է հանդիսատեսին հասցնել, ու դա իր մտավախությունը, բայց իհարկե աշխատեցինք շատ ծանրեր փորձերը, եղավ այնպես, որ մի ամիս առաջ ես երիկոնը մտացեց, որ առավոտը պիտի գամ, ասեմ ժողովուրդ ներողություն եմ խնդրում, ես երկու ամս աշխատանքը իզուր էր, ես չեմ կարողանում, չի ստացում, այլ պիես ենք սկսում, ներողություն եմ խնդրում, սակայն այդ օրվա փորձը ինձ կարծես թե ինչ-որ բնության, ինչ-որ մի օրենքով, կարծես թե դերասաններ մի քիչ ձգվեց, ինչ-որ բաներ տեսա, ասաց չէ, շտապում եմ եկեք մի քիչ էլ համբերեմ, ու բարեբախտաբար ճիշտ էր, որ այդ օրը չասեցի, եղավ, ու ես այսօր, որ բեմում եմ, հիշում եմ առաջին անգամ, երբ որ տեսել եմ Պարանյան Վալերիին, ես ընդունվեցի երկրորդ դպրոցի մաթեմատիկայի թեկումով դասարան, և հենց առաջի օրը այդ դասարանում 46 աշակերտ էր հավաքվել, հիմա բոլորին հերթով համոզում են, որ գնան այլ սովորական դասարան, մոտ թեկումից դուրս գան, առաջին ես ձեռք բարձեցի, ասեց, ինչ, տղա ջան, մի ռոպե, լա, ինչի ես դուրս գալիս, քիչ առաջ իրանք էին համոզում, հիմա ինձ ասում է, ինչու ես, ասի, ես դերասան եմ, դարոնց մաթեմատիկամ, սաղ դասարանը ծիծաղեց, ասեց, ստոպ, դու մի դուրս արի, տղա ջան, եթե կա որոշ ես դերասան դառնալ, մաթեմատիկան քեզ չի խանգարի, մի շտապի, բայց իմ իմացած բոլոր են պատանիները, որոնք որոշել են դերասան թատրոն գնան, հետո չեն գնում, փոշմանում են, նենց որ դու իզուր քո բանը, քիչ առաջ համոզում էին, հիմա հակառակն համոզում, այդպես էլ եղավ, ես մնացի մաթեմատիկայի թեկումով դասարան, ու մտածում եմ, թե առաջի օրը մտքովս կանցնեմ, որ երբևէ ինքը պիես պիտի գրի, ես ի վերջո պիտի դառնամ թատերական գործիչ ու իր գրածը բեմադրեմ։ Աթոռիկի պատմվածքների հերոսները ուղն ու ծուծով ձորեցի են, պարս, մաքուր, անկեղծ, եթե կուզեք միամիտ։ Նրանց մեջ է նաև լորվա ֆոլկլորի հերոսներ դարձած մարդիկ, ինչպես օրինակ հայտնի Մաքին, որ քարե պատմական կամրջից վարարած դեպետ էր թռչում, նորածին փրկում, ու կամ օրինակ ինչպես Արտաշն ու Հեղուշը, որ ապրում են զարդասեղան ունենալու երազանքով, ինչպես շատերը սովետական տարիներին։ Մի խոսքով, պիեսի առանձին հատվածները վավերագրական պատումներ են հին Մանեսի ու Ալավերդու մասին, որ ջերմագին հիշողություններ է արթնացնում, հատկապես ավագ սերնդի շրջանում։ Պիեսի հաջողությունն ի սկզբանե վտանգված էր հաշվի առնելով բարդությունը, սակայն թատրոնի դերասանները վստահ են եղել, որ ռեժիսոր Հրաչյա Պապինյանը կհաջողի, Աթոռիկը կհայտնվի թատրոնի սիրելի մադրությունների խաղացանկում։ Պիեսի վերածելը այդ աշխատանքը իհարկե մեր ռեժիսորի աշխատանքն էր, որ ինչպես միշտ շատ սահուն, շատ պլաստիկ, շատ ճաշակով, թեպետ մի փոքր ավելացումներ բառերի, որը ավելի կոնկրետացնում ասելում իրավիճակները, ասենք թատերային է դառնում արդեն, մի քիչ դժվարություն կա, բայց ինչպես միշտ պատվով է տալիս դուրս գալու, ու տենց շատ սիրում եմ նման։ Գիտեք, ասում են, հացը հացարարին դուր, մի բան էլ ավել դուր։ Ես գտնում եմ, որ Հրաչյա Պապինյանը մեզ համար այնպիսի մտերմություն ու այնպիսի ջերմություն ունի, մենք իրար հետ երկար տարիներ ենք ապրել նման։ Առանց իր ռեժիսորական աշխատանքի գրեթե ոչինչ չեմ պատկերացնում։ Մանեսեցիների մասին լեգենդները, պատումները շատերի ականջին էին հարազատ, անուններ, որ հուզմունք, կարոտ ու թախից էին առաջացնում։ Ձորն ու նրա մարդիկ, որ ապրում են գիր դեպետի կողքին, նրա խռովքների, նրա բնավորության հետ, որին գուցե և նմանվել են, գուցե սովորել հախուռն բնավորությանը, սա Մանեսն է, հին Ալավերդին ու Աթոռիկը։ Երբ որ տեսնում էին երեխին ալիքների կատարին, մինչ ճոպանների վրա ուշաթափ ընկնելը, հասցնում է դեպետի դղրդոցը ծակող ձայնով ծղրտալ. Մաքի! Մաքի! Մաքին ամբորդ նորահարսի հայրը չէր, եղբայրը չէր, մարդը չէր, հարազատը չէր, հարիվանն չէր, խեղճ աղջիկ
Մաքիի ուժեղ անպարտելի փրկչի ու համախմբողի կերպարը, որ ներկայացրել է Պարանյանը, թերևս մեր օրերում արժեքային այս համակարգում ամենաշատն է պակասում ու ժամանակի հեռվից արժևորվում։ Այն մարդիկ ուրիշ էին, նրանց սկզբունքները ուրիշ էին, նրանց ճշմարտությունները ուրիշ էին, նրանց ասելիքը ուրիշ էր, նրանց խոսքը ուրիշ էր, իրենք նորից եմ կրկնում, գուցե գրագետ չէին, բայց խոսքը շատ ծանրակշիր էր, շատ մեծ խորություն ուներ նրանց ասածները, որովհետև ժամանակի ընթացքում իրենք կամած էին գալները, այսօր էլ կա։ Այդ փրկիչները, փրկիչ այս ճակերտավոր եմ ասում, որտեղ ավելի ճիշտ համախմբողներ, ասինքն կար մեկը, որի առջև բոլորը պատասխանատու էին, վերևում Աստված էր, ներքևում Մաքին էր, ու այդ բոլոր երիտասարդները, բոլոր տղաները, բոլոր անկարգության պատրաստ, գիտեին, որ պատասխան են տալու Մաքիի առաջ, ասինքն հենց այնպես չէր կարելի փողոցով գնացող աղջկան ռեպլիկ տալ, հենց չէր կարելի ինչ-որ մի բան ասել, վիրավորական, որտեղ կար Մաքի ու Մաքին դատաստան կարող էր տեսնել, և այդ դատաստանը կարող էր միայն մի խոսքով, մի բառով, այսօր դրա կարիքը շատ կա։ Այս անգամ կհաջողի տաղանդավոր ու վաստակաշատ ռեժիսորն այս գործում կասկածներ ունեցել է նաև ինքը հեղինակը, հաշվի առնելով, որ պատմվածքները բարդ են, ներկասերնդին գուցե անհասկանալի։ Այդ իսկ պատճառով մտավախություն ուներ, որ պատմվածքների, որ աթոռիկի ոգին չի տեսնի, բայց եղավ հակառակը, գործը հեղինակը որակում է անթերի։ Այս գործը, որը իր տեսակով այդքան դրամատիկական չէր, ես մեծ անհանգստություն ունեի, կստացվի թե չէ, մանավանդ գիտեի, որ Հրաչկը տարիներ շարունակ մտածում է, դա ինձ ձևով բեմ հանի, մի խոսքով շատ անհանգիստ եկա, բայց ես իրանից սպասում էի, բայց նման հաջողություն, ճիշտ ասած անսպասելի եղավ, թարմ խոսք, թարմ ոչ, բանը այդքան կարելի ասել ավանդապատումների ֆոլկլորային միջավայրից դուրս բերես ավանգարդիստական ոչ, դա ամեն մեկի բան չի էլի, դա չափազանց բարդը։ Ես մեր ձորերը միակ անգամը, որ գոհ եմ եղել այդ կարգի ներկայացումից, եղավ, երբ որ Շահվերդյան Վահեն Անուշ բեմ ադրեց, ասում է Անուշնով այդ Անուշը ինչ, Վահեի մոտեցումներն ինչ, բայց շշմելու բան էր, և հիմ ես եկա նույն ապրումն ունեցա, նույնիսկ իմ աչկերից արցունք եկա, պատկերացնում եք իմ գրացի վրա ինձ Հրաչիկը արցունք քամեց էլի։ Պարանյանի գործերից հենց այս մեկը պիտի դառնար պիես ու սիրվեր հանդիսատեսի կողմից, որ ներկայացման ավարտին անբացատրելի հույզեր է պարգևում, նոր զգացողություններ արթնացնում։ Ներկայացումը ստացվել է, որովհետև Պարանյան Վալերի մանրապատումների հիման վրա, ասենք, ստեղծել բեմադրություն, այդքան էլ հեշտ չէ, բայց Պապինյան Հրաչիկը կարողացել է ստեղծել և նայվեց, շատ լավ էր։ Չգիտեմ, հետաքրքիր զգացողություններ ունեմ, իր ձևաչափի մեջ շատ յուրահատուկ էր ներկայացումը, այսպես մի քանի ոճեր խառնած իրար ու դիտարժան էր շատ, ու ամենակարևորը, որ իսկապես մեր ձորի, այսպես ասած, կոլորիտը ամբողջությամբ երևաց, բրավո դերասաններին, բրավո Հրաչա Պապինյանին նման գործ ներկայացնելու համար, շատ-շատ բարձր տպավորություններով, շատ հուզվել եմ, նույնիսկ վերջում արտասվել եմ։ Մեծ բավականություն պատճառեց մեր Ալավերդ հասարակությանը, վերհիշեցինք, վերարտադրեցինք, և մեր մկրտումները նաև, որ վաղը ավելի լավ է լինելու։ Հրաշալի էր, կուզենանք, որ այս ձևի պիեսներ շատ-շատ բեմադրվի, որովհետև Հրաչա Պապինյանի բոլոր պիեսները անտարբեր չեն կարող անցնել, և գեղարվեստական ձևավորում, և երաժշտական, և դերասանների կատարումը շատ հրաշալի է, և առավել ևս, որ հենց մեր քաղաքի Ալավերդու մասին էր, ես լրիվ հուզված արցունքներով նայել եմ,
կցանկանամ, որ քաղաքը բարգավաճի, մարդը շատ լինի եւ ավելի շատ պիեսներ բեմադրվի այ դալիճը խիտ դալիճներում, այ եւ Հայաստանից էլ դուրս Հայաստանի քաղաքներում ճանաչեն Ալավերդիներին, ճանաչեն մեր մշակույթը, որ Ալավերդին են ուլի շատ հարուստ մշակույթ, որ մենք ունենք հրաշալի Հրաչյա Պապինյան։ Վալերի Պարանյանը ինչ որ գրել էր, շատ գեղեցիկ ձևով ներկայացվեց։ Մեր բարբարը, մեր հրաշալի բարբարը, եթե կար, ամեն ինչին ծածկեց, այնքան եմ ուրախացել, չեք պատկերացնի։ Հրաշալի ներկայացում էր, ուրախ եմ դրա համար, շատ ուրախ եմ։ Հա, ինձ թվում է կլինի նաև Լոռվա մարզում բոլոր, ասենք Երևանում, բոլոր լոռեցիները կուրախանան սրա համար։ Շատ շնորհակալ եմ եւ Վալերի Պարանյանին, եւ Հրաչիկ Պապինյանին, որ կարողացել են այսքան գեղեցիկ ձևով դերասանները ներկայացրին մեր ամբողջ Լոռվա պատկերը։ Մեծ տպավորություն թողեց, ներկայացում ինքնին շատ ավելի բարձր էր, հեղինակային խոսքը լրացնում էր ամբողջ բեմի կոլորիտը, հեղինակի աշխատանքը հրաշք աշխատանք էր, ասենք ներկայացնում էր Ալավերդու հին մարդկանց, որոնք չեմ ճանաչում, ու հիմա ես պետք է գնամ մարդկանց հարցնեմ, ովքեր էին դրանք, ճանաչում էին թե չէ։ Դա ինձ մեջ առաջացրեց բավական մեծ հետաքրքրություն, ովքեր են եղել Ալավերդիք, ինչ մարդիկ են եղել, ինչպես են ապրել, իրենց կենցաղը, իրենց, դա շատ, չգիտեմ, հուզիչ էր ու շատ գեղեցիկ, բավականին բարձր տպավորություն ունեմ։ Շնորհավորում եմ ընկեր Պապինյանին, շնորհավորում եմ հեղինակին, շնորհավորում եմ բոլոր դերասաններին, որ հրաշք են բեմի վրա ու խաղում են շատ լավ։ Ալավերդու թատրոնի նախկին ռեժիսոր Կամո Պետրոսյանը զարմացած է։ Ալավերդու դերասանական աստղաբույլը, որ 90-ականներին փայլում էր, հիմա ցավոք չկա, բայց Հրաչյա Պապինյանի ջանքերով թատրոնն Ալավերդիում դեռ ապրում է ու նման պիեսներ բեմադրում։ Ինձ համար աթոռիկը, ինձ համար դա բարոյական դասագիրք, այսօր մենք ասում ենք ինչ ունենք, ասենք աշխարհին տալու, չէ՞, բղի ինձ կամ չգիտեմ ինչ արտադրանք, մեքենաշինություն, բան չունենք, մենք ունենք ավելի մեծ բան, մենք ունենք բարոյական, այդ ինչ ասեմ, ըմբռնումը։ Ներկայացման ավարտին հեղինակն անկեղծ զրույց ունեցավ հանդիսատեսի հետ, նշելով, որ իր ցանկությունն էր լոռեցու ձորեցու գլխավոր հատկանիշը, ընկերասիրությունը կամ ինչպես տեղացիներն են սիրում ասել, արեհասությունը, դարձնել բրենդ ու ներկայանալ ամբողջ աշխարհին։ Թերևս աթոռիկում իրեն դա անել հաջողվել էր, իսկ հիմա այդ նույնն արդեն պիեսում ու արդեն ժամանակակից խոսքով հաջողվեց անել նաև ռեժիսոր Հրաչյա Պապինյանին։ Ներկայացման պրեմիերան ընդգրկված էր Ալավերդու օրվա տոնական միջոցառումների ծրագրում։ Ներկայացման ավարտին բուռնծափերն ընդմիջվեցին ևս մեկ արարողությամբ։ Համայնքի ղեկավար Դավիթ Ղումաշյանը ելույթ ունեցավ, շնորհավորեց հանդիսականին տոնի արդիվ, նաև թատրոնի պրեմիերայի ու պատվոգ դերհանցնեց թատրոնին ու պիեսի հեղինակին։ Մերի Կորոլյան, Դավիթ Թամազյան, Գևոր Քոչինյան, լուրերան տուն գումարած 3 հեռուստաընկերություն։ Մարզական մեկ անդրադարձ Լոռու մարզի սամբոյի ֆեդերացիայի նախաձեռնության Վանաձորի Հայաստան մրցավարների համամիութենական կոլեգիա մրցադահլիճում անցկացվել Հայաստանի Հանրապետության վաստակավոր մարզիչ սամբոյի ֆեդերացիայի նախկին նախագահ, միջազգային կարգի մրցավար, ԽՍՀՄ սպորտի վարպետ, Հայաստանի հավաքականի ավագ մարզիչ վանաձորցի Գուրգեն Գևորքյանի անվան Հայաստանի սամբոյի պատանիների և երիտասարդների առաջնությունը, որի բացման արարողությանը ներկա են եղել Լոռու մարզպետ Արամ Ղազարյանը, Լոռու մարզպետարանի պատասխանատու պաշտոնյաներ, անվանի մարզիկներ, մարզասերներ, հյուրեր։ Առաջնությանը մասնակցել են 2006-2008 թվականներին ծնված 68 պատանի մարզիկներ Երևանից և Հանրապետության բոլոր մարզերից։ Լավագույնները պարգևատրվել են գավաթներով, հուշանվերներով և դրամական պարգերներով։ Եվ եղանակի մասին, Հայաստանի Հանրապետության մարզերում այսօր հուլիսի 23-ից 27-ին կեսօրից հետո առանձին շրջաններում սպասվում է կարճատև անձրև և ամպրոպ, հնարավոր է նաև կարկուտ։ Քամին հյուսիսարևմտյանը 2-4 մետր վարկյան ամպրոպի ժամանակ սպասվում է կամուրջ գնացում 18-ից 22 մետր վարկյան արագությամբ։ Օդի ջերմաստիճանը այսօր և հուլիսի 23-ից 3-ն աստիճանաբար կբարձրանա 2-4 աստիճանով։ Լոռու մարզում այս գիշեր պետք է սպասել 13-ից 17, վաղը ցերեկը 26-ից 29, Տավուշի մարզում այս գիշեր կգրանցվի 16-ից 21, վաղը ցերեկն այստեղ պետք է սպասել 29-ից 34 աստիճան տաքություն։ Այսօրվա եթերը սպառված է խաղ երեկոյն մաղթում ցտեսություն։ Սկսվում
Սկսվել է Հրաչյա Պապինյանի «Ալավերդի 5000-ամյա ուղի» գրքի վաճառքը, 1600-1600 եզակի լուսանկար։ Ներկայացված են Ալավերդու ու նրա շրջակայքում ապրած մարդկանց նախապատմական և ուրարտական շրջանի կենցաղը, հավատալիքները, Ալավերդին և հարևան բնակավայրերը հայկական թագավորությունների, Լոռու Բագրատունի, Գյուրիկյան թագավորների շրջանում, Մոնղոլ Սելջուկների, Վրացիների, Թուրքերի ու Պարսիկների արշավանքների շրջանում, Ալավերդին որպես միջնադարյան հոգևոր կրթության ու մշակույթի կենտրոն, Քարայր գրատների, Լորվա քաջերի և լեզգիների արշավանքների 150-ամյա դրամատիկ պատմությունները, նաև Լոռու հնագույն ազնվական տների, միջնադարյան ճարտարապետական գլուխգործոցների շուրջ դրամատիկ անցուդարձերը, Ալավերդու պղնձի 250-ամյա պատմությունը, բոլշևիկյան հեղափոխական պայքարի ու ապստամբությունների Լոռու չեզոք գոտու իրադարձությունները, Ալավերդու թաղամասերի, հիմնարձեռնարկությունների, կրթական ու մշակութային հաստատությունների հիմնադրման ու գործունեության կարևորագույն շենք շինությունների կառուցման, քաղաքում հետք թողած մարդկանց պատմությունները, այդ ամենը հղումներով վերաշարադրված շուրջ 200 գիտական աշխատություններից ու հոդվածներից, Խորհրդային Հայաստան, Ավանգարդ, Պղնձի ֆրոնտում և Լոռի թերթերից։ Գիրքն ունի նաև Ալավերդու հիշարժան տարեթվերի հավելվածը, օգտագործված գրականության ցանկը։ Գիրքն օգտակար է Ալավերդու պատմությամբ հետաքրքրվողներին, բուհերի ուսանողներին։ Գիրքը վաճառվում է Ալավերդու Կատա սուպերմարկետի գրախանութում, Սանահին Սարահարթի հրապարակի Սոս Մարկետ գրենական պիտույքների խանութում։ Փոստային առաքումով ստանալու համար զանգահարել 055 18 47 87, գրել թատերական լորի շնիկ mail.ru հասցեով կամ theatrical lorifest facebook-յան էջին։ Գրքի արժեքը 10,000 դրամ է։